Ողջույն, ես բժիշկ Ալեն Մավոնն եմ, գիտության և նորարարության գծով ավագ տնօրեն։ Ես կուզեի բացատրել, թե ինչու է պետք մաշկի ամենօրյա խնամքի ռեժիմը պահպանել։ Բոլորս էլ գիտենք, որ հետևողական ռեժիմի պահպանումը լավագույն արդյունք ստանալու բանալին է։ Օրինակ, ատամները լվանալը, առողջ սննդակարգը կամ ֆիզիկական վարժությունների ռեժիմը։ Նույնը վերաբերում է Նով Էյջ մաշկի խնամքի ռեժիմին։ Նով Էյջ միջոցների ռեժիմը գիտականորեն մշակված է ձեր մաշկին ամենօրյա կատարյալ պաշտպանություն հաղորդելու համար։ Մենք ունենք այն ամենը, ինչ անհրաժեշտ է մաշկի շուրջօրյա երիտասարդացման և առողջացման համար։ Այն գործում է ճիշտ հերթականությամբ կիրառելու դեպքում, ամեն օր, առավոտյան և երեկոյան։ Եվ մենք կլինիկորեն ապացուցել ենք, այն արդյունավետ է։ Ռեժիմին հետևելը, օգտագործելով Նով Էյջ հավաքածուն, կբերի 7 անգամ ավելի լավ արդյունքի։ Այն շատ լավ մտածված մաշկի խնամքի ռեժիմ է, որի արտադրանքները միմյանց հետ աշխատելով բերում են լավագույն արդյունքին։ Քայլ առաջին՝ մաշկի մաքրում։ Այն արտաքին ագրեսորները հեռացնելու համար է, ինչպիսիք են կեղտն ու փոշին։ Քայլ երկրորդ՝ աչքեր։ Կենտրոնանում ենք շատ նուրբ և զգայուն հատվածի վրա՝ աչքի շրջագծի։ Քայլ երրորդ՝ մաշկի կազդուրման խթանում։ Մաշկին փոխանցվում են բաղադրիչներ, որոնք վերականգնում և նորացնում են վնասված մաշկը։ Եվ վերջապես, քայլ չորրորդ՝ խոնավացում։ Ուժեղացվում է մաշկի պաշտպանիչ շերտը և դիմադրողական հետագա վնասվածքները կանխելու համար։ Այս բոլորը միասին կօգնեն ձեզ հասնել առողջ և գեղեցիկ մաշկի։ Միգուցե դուք հիմա մտածում եք, որ բավականաչափ ժամանակ չունեք, բայց ձեզնից կպահանջվի ընդամենը մի քանի րոպե՝ առավոտյան և երեկոյան։ Եթե ցանկանում եք ավելի խորացված խնամք, կարող եք տրամադրել այնքան շատ ժամանակ, որքան ցանկանում եք։ Երկու դեպքում էլ, երբ դուք գիտակցաբար հետևում եք ռեժիմին տևական ժամանակ, այն ի վերջո դառնում է սովորություն։ Դուք դա սկսում եք անել մեխանիկորեն, առանց մտածելու։ Իսկ մենք Նով Էյջ խնամքը դարձրել ենք չափազանց հեշտ և հարմարավետ։ Յուրաքանչյուր հավաքածու ունի բոլոր այն պրոդուկտները, որոնց կարիքը դուք ունեք ամենօրյա ռեժիմի համար։ Դե ինչու չսկսել այսօր։